Իտալացի փրկարարները երեկվա երկրաշարժից ավերված ամատրիչ է ավանում, փլատակներից դուրս են հանել տասնամյա աղջնակի։ Ենթադրվում է, որ աղջկա անունը Ջուլիա է և նա 15 ժամ գտնվել է ավերակների տակ։ Բնակիչները ծափահարություններով են ողջունել աղջնակի կյանքը փրկած ջոկատի անդամներին։ Իտալիայում երեկվա երկրաշարժի հետևանքով զոհված մարդկանց թիվը մոտեցել է 250-ի։ Պեսկարա դել Տրոնտո ավանը ամբողջությամբ ավերվել է, աղետը վերապրած բնակիչներին տեղավորել են վրանաշեն ավաններում։ Կաբուլում Աֆղանստանի ամերիկյան համալսարանի վրա շուրջ 10 ժամ շարունակված հարձակման հետևանքով սպանվել է առնվազն 12 մարդ, վիրավորների թիվը հասել է 40-ի։ Ուսանող Նաքիբ Ուլլահի փոխանցմամբ գորահինները նռնակներ էին նետում շենքում գտնվողների վրա։ Ուսանողները և դասախոսները թաքնվել էին սեղանների տակ, ապա դուրս նետվել երկրորդ հարկի պատուհանից և փախուստի դիմել։ Ամբողջ գիշեր շարունակված փոխհրաձգությունից հետո հաղորդվել է երկու զինյալների ոչնչացման մասին, այդպիսով գործողությունը ավարտվել է։ Այս պահին որևէ խմբավորում պատասխանատվություն չի ստանձնել հարձակման համար։ Կաբուլում չեն բացառում, որ գրոհը իրականացրել են թալիբները։ Թուրքիան շարունակում է ծանր տեխնիկայի նոր միավորներ ուղարկել Սիրիայի հյուսիս, Անկարան պնդում է, որ բանակը Ջարաբլուսում հարվածներ է հասցնում Իսլամական պետության, ինչպես նաև այդ շրջանում գտնվող քուրդ զինյալների դիրքերին։ Թուրք զինվորականների լայնածավալ գործողության անունն է Եփրատի Վահան։ Անկարան պայքարում է ոչ միայն Իսլամական պետության, այլև քրդերի շարժման դեմ, մինչդեռ վերջինս Վաշինգտոնում համարվում է դաշնակից Իսլամական պետության դեմ միջազգային պայքարում։ Եվրոպացի գիտնականները հայտնաբերել են արեգակնային համակարգից դուրս գտնվող նոր երկրատիպ մոլորակ, որը ամենամոտն է գտնվում երկիր մոլորակին։ Պրոքսիմա B անվամբ մոլորակը, որը պտտվում է Պրոքսիմա Ցենտավրա աստղի շուրջ, գտնվում է արեգակնային համակարգից 4.2 տասնորդական լուսատարվա հեռավորության վրա, դա կազմում է մոտ 40 տրիլիոն կիլոմետր։ Պրոքսիմա B-ն իր աստղի շուրջ պտտվում է 11 օրում։ Մյունխենում գտնվող Եվրոպական հարավային աստղադիտարանի գիտնականները չեն բացառում, որ այնտեղ կան հեղուկ ջրի և կյանքի համար բարենպաստ պայմաններ։ Նոր Զելանդիայում Domino Pizza ընկերությունը դրոնների անօթաչու թռչող սարքերի միջոցով է պիցա մատակարարելու։ Ընկերությունը Օքլենդ քաղաքում առաջին փորձնական մատակարարումն է իրականացրել։ Դրոնով ապրանքը պատվիրատուներին հասցնելու մտադրության մասին են հայտնել Google, Amazon և Alphabet ընկերությունները։ Domino Pizza-ն սպասարկման այս մեթոդը հետագայում կիրագործի Ամերիկայում, Ավստրալիայում, Ճապոնիայում և Եվրոպական մի շարք երկրներում։